Որն է Նարսան ընկերությունն իր բազմազան տեսականիով։ Նարսան, որակի ամուր հենարան։ Բարի երեկո։ Այն բանից հետո, երբ պարզվեց, որ կրակոցներից հետո Նախագահի թեկնածու այմ առաջնորդ Պարուհի Հարիկյանի կյանքին վտանգ չի սպառնում, երբ պարզվեց, որ վիրահատությունը հաջող է անցել, պարոն Հարիկյանը վերականգնում է ուժերը եւ առողջությունը, հա այս ամենից հետո ամենաառաջին հարցը, որ շրջանառվում էր հանրային քաղաքական շրջանակներում, այն է թե արդյոք Պարուհի Հարիկյանը կդիմի սահմանադրական դատարան եւ արդյոք կփոխվի ընտրությունների օրը կամ կնշանակվեն նոր ընտրություններ։ Այսօր արդեն պատասխանը հայտնի է, Պարուհի Հայրիկյանը որոշել է չդիմել սահմանադրական դատարան, ասել է, թե ընտրությունների օրը չի փոխվի։ Չզամանակ, բայց երկրի հարցը ծրագրում, այսօր իմ զրուցակիցը Պարուհի Հայրիկյանն է, նախագահի թեկնածու, այմ առաջնորդ, բարի երեկո։ Բարի երեկո։ Նախ առողջությունից հետ արկշվեմ, ինչպես է առողջությունը վերականգնվում եք, բարեհաջող։ Ընդհանրապես չեմ սիրում հիվանդ լինել, գլուխգովանություն չհամարենք, բայց այնքան արագ չեմ վերականգնվում, ամեն դեպքում լավ եմ, փառք Աստծո։ Լավ եք գոնե այնքան, որ կարողացաք չմերժել հրավերը եւ գալ, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար։ Մեր հեռուստատեսողների միջև զրույցին անցնելը տեղեկացնեմ, որ նրանք, ովքեր դիտում են երկրի հարցը ծրագիրը պարբերաբար եւ նաեւ Facebook սոցիալական ցանցի օգտատեր են, վերջին շրջանում մենք այս ծրագրի ընթացքում նաեւ հարցեր էինք ընդունում Facebook սոցիալական ցանցից։ Այսօր անկեղծորեն ասած, ելնելով Պարուհի Հայրիկյանի անվտանգության նկատառումներից, ոչ այս պահը մենք չէինք իրազեկել, հղում չէինք արել Facebook-ում եւ միայն հաղորդումից ռոպեներ առաջ ստանալով Պարուհի Հայրիկյանի համաձայնությունը արդեն իրազեկեցինք սոցիալական ցանցում եւ ընդամենը մի քանի ռոպեում Պարոն Հայրիկյան արդեն հարցերի տեղատարապ է, չգիտեմ ինչպես ենք հասցնելու մեր այս ունեցած ժամանակահատվածում։ Եվ շարունակելով ձեր առողջությունից, պիտի ենթադրել, որ առողջության վերականգնումը, այսինքն բավականաչափ լավ վիճակը, նշանակում է, որ անհաղթարելի խոչընդոտը վերացած է, ինչը պատճառ դարձավ, որ չդիմեք սահմանադրական դատարան։ Մի փոքր հստակություն պիտի մտցնեմ։ Լրատվամիջոցները եւ քաղաքական գործիչները, որ շատ ուշադիր ու բզախնդիր են ամեն ինչի նկատմամբ, ուշադրություն չեն դարձրել իմ փաստաբանի շատ հստակ ասված. Այժմ մենք սահմանադրական դատարան չենք դիմում, որովհետև սպասում ենք մյուս տեխնատուների վերաբերմունքին դիրքորոշմանը, որովհետև ընտրությունը նաև մեզ չի վերաբերում, ինչպես նաև ուզում ենք տեսնել, թե իրավապահները այս ընթացքում ինչ քայլեր կարող են ձեռնարկել։ Այսինքն, սահմանադրական դատարանին դիմելու իրավունքը մեզ համար պահպանված է մինչև փետրվարի 13-ը, բայց մենք այս պահին ազդարարեցինք, որ բնականոն ընթացքով գնում ենք, այժմ չենք դիմում։ Դա չի նշանակում, որ մենք մեզ համար ճանապարհը փակել ենք, եթե զգանք, որ դրա անհրաժեշտությունը չկա։ Մեկ այլ բան, նոր ընտրությունները մենք հենց սկզբից բացառել ենք, որովհետև եթե մենք նոր ընտրությունների մասին ենք խոսում, ապա նշանակում է ահաբեկիչների հետ համատեղ են գործում, նրանք ուզում էին ոչ միայն Հայրիկյան ազգային գործչին սպանել, այլ նաև այդ ճանապարհով խախտել մեր բնականոն սահմանադրական ընթացակարգը, ինչ-ինչ նկատառումներով դժվար է ասել։ Դրան մենք շատ կտրուկ դեմ ենք արտահայտել։ Այսինքն այս որոշումը դեռ վերջնական չի։ Այս որոշումը այսօրվա համար վերջնական է։ Այսինքն բոլոր նրանք, ովքեր սպասում են, որ մենք պիտի այսօր արդեն ազդարարենք, մենք բոլորին տեղեկացրինք, որ մենք այսօր չենք ազդարարում, որովհետև ընտրությունը միայն մեզ չի վերաբերում։ Մյուս տեխնատուները թող դիրքորոշում արտահայտեն, մեզ շատ մարդիկ են դիմել տեխնատուներից։ Եվ մարդիկ կային, որ ուղղակի այսպես պահանջ էին ներկայացնում, դուք պիտի երկարացնեք, չէ՞ որ դուք տուժել եք։ Այո, ես տուժել եմ, բայց ինձ համար միշտ կարևոր է եղել այն, որ ժողովրդավարությունը չտուժի։ Այսինքն, իսկ ժողովրդավարությունը նշանակում է ժողովրդի մասնակցություն գործընթացին։ Եթե այս ժողովրդավարությունը ուղեկցվել է ահաբեկչությամբ, ուրեմն ժողովրդավարությանը վտանգ է սպառնում։ Բայց եթե ես կարողացել եմ դա հաղթահարել, ուրեմն ժողովրդավարությունը որքան շուտ, այդքան լավ։ Այնուամենայնիվ, բոլորին հիշեցնում եմ, այո, մենք այսօր ազդարարեցինք, որ սահմանադրական դատարան չենք դիմում, բայց փաստաբանը հատուկ շեշտեց, այժմ չենք դիմում։ Այնպես որ եթե մեր գործընկեր տեխնատուները, ներառյալ նաև նախագահը, բոլոր գործընկերները, հանկարծ ինչ-որ պահի գան եզրակացության, որ այդպիսի բան կա, ես կարող եմ նաև նրանց ձայնը լսելով, կատարելով նրանց խնդրանքը,
Ինչու եմ ենթադրում մինչև փետրվարի 13-ը, որովհետև համանդրական դատարանը 4 օր պիտի ունենա պատասխանելու։ Ուրեմն դա պետք է արվի տրամաբանական ժամանակահատվածում։ Այսինքն էլի հակվածեք, որ պատասխանելուց հետո ընդդիմության օրը նորից չփոխվի։ Չէ, չէ, որպեսզի նրանք ժամանակ ունենան։ Դրական որոշման դեպքում քվեարկության օրվանից 1 օր առաջ ասել որ քվեարկությունը տեղի կունենա այսինչ օրը։ Բայց մենք սա արդեն թողնում ենք մյուս տեխնատուներին։ Այդ է մեր մոտեցումը։ Բայց մյուս տեխնատուների տեսակետներն արդեն հրապարակվել են, պարոն Հայրիկյան։ Մյուս տեխնատուները մի քիչ առաջ են ընկել, խորապես չհասկանալով ինչ է ասված, ոչինչ, նրանք, ասենք մեկն ասում է Հայրիկյանը ինչպես է ինքը իրեն զրկում Քարոզարշավից։ Ես գիտեմ, որ միևնույնն է զրկված եմ Քարոզարշավից, օրինակ այս պահի դրությամբ ես կարող եմ ցավազրկող ընդունել 1-2 ժամով ինձ առույգ պահել, բայց հետո եթե շրջան գնամ կամ որևէտեղ դեռ զգում եմ, որ ուժերս տեղը չեն։ Ես բողոքելու համար չեմ ասում, բայց դրան ես հակադրում եմ մեկ այլ մոտեցում, ասում եմ հայրենակիցներ, գործընկերներ, գաղափարակիցներ, ովքեր որ գտնում եք, որ ես ճիշտ եմ, դուք կարող եք ավելի բուրըն մասնակցել աշխատանքներին, իսկ դա արդեն նկատվում է, շատ տեղեր արդեն գրասենյակներ են բացում եւ տեղեկացնում, որ չանցնանք գրասենյակ ունենք։ Պարոն Հայրիկյան, մինչ այս դուք ասել եք, թե վստահության արժանի մասնագետներ եւս ոչ միայն Հայաստանից ցես հորդորել են, որ շխորը մտածեք այս մասին, թե կարելի է արդյոք ժողովրդավարության համար նախատեսված ժամացույցը ժամանակացույցը պահել այն դեպքում, երբ ընդանում է տեղդացում տեղի ունենում ահաբեկչություն, հա, եւ դա հիմնավորել ժողովրդավարությանը հավատարի մնալու տրամաբանությամբ։ Կարծում եմ, որ անշուշտ ահաբեկչություն եւ ժողովրդավարություն մասնակցությունները նամատեղել են, եւ լուրջ ասել եք, հետազոտություն եք կազմակերպելու, պարզելու, թե արդյոք այդ գործընթացը, որ կար մինչ ահաբեկչությունը, պահպանվում է, թե խաթարվել է։ Եթե խաթարվել է, պետք է արձանագրենք նախնական զրոյական վիճակը ստեղծելու մասին։ Այսինքն պիտի ենթադրել, որ այն գործընթացը, որ կար մինչ ահաբեկչությունը, ժողովրդավարական գործընթաց էր, եւ դա պահպանվել է, եւ դրա համար դուք չեք դիմում սահմանադրական դատարանին։ Ես սկսեմ մեկ այլ պահից։ Ամենակարևորն այն է, որ մենք դեռևս վստահ չենք, որ այդ ահաբեկչությունը իրականացնողները վնասազերծված են։ Եվ այդ տեսակետից մասնագետներն ասում էին, դուք որ ուզում եք գործընթացները շարունակվեն, իսկ ահաբեկիչները բացահայտված չեն, որքանով եք տրամաբանական համարում այդ աշխատանքը։ Ինչ վերաբերում է հետազոտությանը, ապա այստեղ պիտի հստակ ներկայացնեմ առանց թաքցնելու, այդ հետազոտությունը ուղղված էր այն բանին, որ կային մասնագետ կոչված մարդիկ, որպես մասնագետ հանդես եկող, որ շփոթում են Հայրիկյանի մասին խոսակցությունները Հայրիկյանի վարկանիշի աճի հետ։ Մեր վարկանիշը կայունորեն աճում էր, չեմ ասի սրընթաց։ Նախորդ անգամ խոսեցինք այդ մասին, ասի զրոյից աճում էր։ Զրոյից աճում էր մինչև 4%։ Հիմա նշում են 5 օր առաջվա տվյալներով արդեն 5%, բայց իրականում մենք գիտենք քանի տոկոս է։ Հարցն այն է, որ պարզվում է այդ ուսումնասիրությունը ինչ ցույց տվեց։ Երբ քո տեխնատուն հայտնվում է հիվանդանոցում, մասնավորապես այսօր ես նրա համար ցույց տվեցի, որ ես այն հիվանդը չեմ, որին պետք է խղճալ։ Մարդիկ համակրանքով են լցում նրա նկատմամբ, բայց նաև խղճահարությամբ ու անվստահությամբ։ Այսինքն նրանք, ովքեր կարծում են, թե Հայրիկյանի ռեյտինգը բարձրացավ այս ակցիայի պատճառով, նրանք պիտի պարզապես հասկանան, որ Հայրիկյանի մասին խոսակցություններն աճեցին, բայց Հայրիկյանին ձայն տվողները միևնույնն է, նրանք են, ովքեր ձայն էին տալիս, եւ ավելին, դատավորները մի քիչ հետ քաշվեցին, ասում են։ Վարկանիշի հետ, այսինքն այնքան էլ պետք չի կապել։ Ընդհակառակը, դա նույնիսկ բացասական բան ցույց տվեց։ Եվ պարզվում է, այսօր Կարո Եղնուկյանի ասելուսում ասեց, պարզվում է, որ միայն Հայաստանում չի այդպես, տեխնատուին ուզում են տեսնել հետյալը պիտի լինի ձիու վրա։ Երբ ձիուց իջավ, արդեն էլի լավն է, սիրում ենք իրեն, բայց ինքը այլևս հետյալ չի։ Լավ, մտավախություն ունեք, որ հարձակումը կարող է նորից կրկնվել։ Քանի դեռ բացահայտված չի եւ արդեն այն տվյալները, որ ես ստացել եմ նախնական, թե որքան լավ էր դա կազմակերպված, ես իրավունք չունեմ անտարբեր լինելու։ Այսինքն մի մեքենա բերում է, երկրորդը հսկում է, երրորդը ուզում է փախցնել։ Տեսաֆիլմերի մասին արդեն խոսում եմ, որ շատ նյութեր կան, այնպես որ շատ լուրջ է եղել եւ ես զարմանում եմ, եթե այն թվականներին հասկանալի էր, ԿԳԲ-ն անում էր որպես անկախության առաջնորդի, հիմա նույնիսկ դժվարանում եմ հասկանալ, թե ինչու ես պիտի այդքան ես այդ հարցը պիտի պատրաստվում էի տալ, թե հիմա ես ինքս դեռ չեմ հասկանում։ Լավ, ես հասկանում եմ, որոշ շրջանակների համար վտանգավոր եղել եմ շատ, բայց այս պահին առաջին երյակում, քարյակում, տասնյակում գտնվող քաղաքական գործիչներից մեկն եմ, իր անցյալով մեծ ներուժով, բայց որևէ նույնիսկ հակահետախուզական ծառայության համար այդպես անմիջական վտանգ ներկայացնող չեմ։ Տեսակետներով հայացնելով, ցանկացած ֆաշիստ, ցանկացած հակադեմոկրատ գիտի, որ Հայրիկյանը մի բան է առաջարկում, որ շատ կարևոր է, բայց գործնական առարկայական ես դեռ չեմ հասցել պատկերացնել, թե ինչ ինչոց է։ Լավ, եթե դուք ընդունում եք, որ վտանգը կա, ընդունում եք, որ այդ հարձակումը չեք բացառում, որ կարող է կրկնվել, այսինքն անհաղթարելի խոչընդոտ չեն սրանք, որ դիմել համանախագահ։ Իմ փաստաբանն ասել է, անհաղթարելի խոչընդոտ կա,
բայց մենք չենք դիմում, բայց այժմ մենք չենք դիմում սահմանադրական դատարան, բառացի իր միտքն եմ կրկնում, մենք ընդունում ենք, որ կա անհաղթահարելի խոչընդոտ, բայց այժմ չենք դիմում սահմանադրական դատարան, եւ հետո գալիս է արդեն բացատրությունը, որ մյուս տեխնատուների տեսակետն ենք ուզում լսել, գիտեք մի քիչ թյուրի մասնություն առաջացրին, օրինակ Հրանտ Բագրատյանը, լավ հաստատացանք տնտեսագիտես, բայց միշտ իրավագետ պիտի լինես. Ասում էր դու չդիմես, ես եմ դիմելու։ Ես միայն Հրանտ Բագրատյանը չէ՞ էլի տեխնազուրկ կամ որ հայտարարում է։ Ես եմ դիմելու։ Իրենք են դիմել։ Դե ասում են, ասում ենք լավ դիմեք, ուրեմն դուք էլ ասեցիք, որ ես պիտի խորհրդակցեմ նաև մյուս տեխնազուրկների հետ, ես չգիտեմ այդ խորհրդակցությունները եղել են թե չէ, բայց մամուլում ասենք ես ճանոթացել եմ այդ մյուս տեխնազուրկների դիրքորոշումներին։ Իսկ ես գործնականը ասեմ, եթե կարելի, օրինակ տեխնազուրկներից մեկն ասեց, ուրեմն ես կաշկանդված եմ մինչև վաղ ժամը 12-ից։ Այսինքն մեր խոսակցությունը չի ավարտվում համաձայնությամբ։ Ես ասում եմ, ի՞նչ կարծիք եք, մենք վաղ ուզում ենք խոսել, ասում եմ, չգիտեմ դուք ինչ կանեք, մինչև վաղը ժամը 12-ից ինչ ուզում եք արեք, հետո ես անելու եմ իմ անելիքը։ Ես էլ ազատություն սիրող մարդ եմ, ասում եմ, դե լավ, արեք ինչ ուզում եք։ Չէ, նայեք, մամուլում ես կարդում եմ, ասենք մինչև այս Անդրեաս Ղուկասյանը ձեզ բազմամարդ հորդորել էր, դիմել սահմանադրական դատարան եւ նոր ընտրություններ պահանջել, որի դեպքում ինքը պատրաստվում է դադարեցնել իր հացադուլը, հա։ Վարդան, մասը ես չեմ տեսել ճիշտ ասած, բայց գիտեմ, որ նոր ընտրությունների պահանջ եղել է։ Նոր ընտրությունների պահանջ, ասում եմ, ձեզ հորդորում եմ, որ ներկայացնեք եւ եթե դուք դիմեիք սահմանադրական դատարան, ինքը այդ պարագայում արդեն դադարեցներ իր հացադուլը։ Վարդան Սեթրակյանն ասում է, որ խախտված է տեխնատուների անվտանգության հարցը եւ քանի դեռ քիչ է շատ կրկրել են հանգստացել իրադարձությունը հանդիսանում է խոչընդոտ եւ ելի հորդորում է ըստ էության դիմել սահմանադրական դատարան։ Արամ Հարությունյանը, որին մեր նախորդ զրույցի ժամանակ էլ դուք լավ այմական համարեցիք, հա, նախկին այմական ինչ որ ճիշտն է։ Ինքը նախկին այմական։ Հա, նախկին այմական, թեպուս ամենակարևորը լավ մարտիկ եք, չէ՞։ Ես բոլոր մարտիկս լավն եմ համարում։ Մարտիկ չէ, մարտիկ մարտին չէ։ Այն փուլում նաև մարտիկ է եղել, այո։ Ասում է, որ բարձր է գնահատում, ասում է, որ եթե Հայրիկյանի առաջին առաքելությունը կապում ենք անկախության հետ, ապա երկրորդը կլինի նախագահական ընտրությունների հետաձգումը։ Հայաստանի նախագահի ընտրությունները պետք է հետաձգել առնվազն երկու շաբաթով։ Հրանտ Բագրատյանն էլ էլի ասում է, որ գոնե երկու շաբաթով պետք է հետաձգել։ Այսինքն կարծես թե եւ Անդրեաս Ղուկասյան, եւ Վարդան Սեթրակյան, եւ Արամ Հարությունյան, եւ Հրանտ Բագրատյան տեխնատուների կարծիքը միանշանակ է։ Միաժամանակ այդ մարտիկ ասում են, որ իրենք են դիմելու։ Երբ քեզ ասում են, մենք դիմելու ենք, ես էլ ասում եմ, դիմեք։ Ոչ թե ասում եմ, դուք վատ բան եք անում, դիմեք, ես չեմ առարկում։ Կամ եթե ինչ-որ հայտարարի կգաք, ես դեռ այդ այժմ բառը նրա համար է, որ եթե հայ մարդիկ, ոչ միայն այդ տեխնատուները, հայ հասարակությունը գտնի բոլորը, կամ ոչ բոլորը, մեծամասնությունը լուրջ հիմնավորում բերի եւ կախված լինի միայն ինձնից, ես չեմ բացառում։ Բայց այս պահին ինձ համար ամենակարևորն այն է, օրինակ Անդրեաս Ղուկասյանին։ Եթե մենք նոր ընտրություններ ենք սկսում, ապա մենք ընդառաջ են գնում ահաբեկչությանը։ Դա կարծում եմ, որ ոչ մի ողջախոհ մարդ չի դրական չի համարի։ Ինչ վերաբերում է բացահայտմանը, ճիշտ է ասում Վարդան Սեթրակյանը, այո, բացահայտված չի եւ դա վտանգի բոլորիս համար, մանավանդ որ լուրջ կազմակերպված բան է եղել։ Հիմա մնում է, որ այս օրերին մեր իրավապահներ իրենց լավ դրսեւորեն։ Ստացվում է մի վիճակ, երբ որ դուժողը Պարուհի Հայրիկյանն է, Պարուհի Հայրիկյանը սպասում է մյուս տեխնատուրներին։ Պարուհի Հայրիկյանը չի սպասում մյուս տեխնատուրներին, ասում է, որ ինձ համար անհաղթահարելի խոչընդոտ է, ես դա գիտեմ, աքսիոմատիկ, ես գիտեմ, որ ես չեմ կարող արդեն բոլոր մարզերն այցելել այնպես, ինչպես տրամադրել է, իմեր ժամանակացույցը փոխված է, բայց ես ուզում եմ ոչ թե ժամանակացույցը փոխելով, ժողովրդավարությունը հետ մղելով եւ ահաբեկիչներին ինչ-որ տեղ ընդառաջելով հարցերին լուծում տալ, այլ հիմա կոչ եմ անում, արդեն այսօր տարածում են քաղաքացիներ, ձեզից արդեն ավելի շատ բան եք ախված, եկեք կրկնակի ավելի աշխատեք, որպեսզի այն ինչին մենք ուզում ենք հասնել, հասնենք։ Կրկնակի աշխատեք, որպեսզի հասնենք, այսինքն ես ենթադրում եմ, որ ես կունենամ 25-30% այդ ընթացքը, եթե պահպանենք, հիմա ժամանակ եմ կորցրել եւ կորցրել եմ վստահություն։ Նույնիսկ այսօրվա ես հանդիպում եմ, ես ուզում եմ մարդկանց վստահություն ներշնչել, որ մենք պիտի աշխատենք, մենք պիտի չընկրկենք, որովհետեւ այն ծրագրերը եւ գաղափարները, որ մենք ենք առաջարկում, ոչ թե բացառիկ են, արտակարգ են, այլ դրանք շատ կոնկրետ են եւ շատ կարճ ժամանակահատվածի համար, որը շահեկան է բոլոր տեխնատուների համար։ Հա, բացի այդ, շատ կարեւոր մի բան կա։ Ընթացքում այսօր կոչ է արվել բոլոր տեխնատուներին խորհել միավորվելու մասին, կարևորագույն հարցերում միասնական ճակատ կազմելու մասին։ Հիմա հարցը վերջնական որոշում կայացնելու մասին է, որ պարագայում եւ ինչպես կկայացվի այդ որոշումը, դիմել թե չդիմել։ Մեր որոշումը արդեն կայացված է, մենք այժմ չենք դիմում։
իսկ ինչ վերաբերում է ինձ որ ասում եք այժմ սա ակին հենց դրա համար ասել են ասում են գրեթեն գրեթե բառը բայց ակին բանը փոխում հա Հրանտ Բագրատյան, Սերժ Սարգսյան, Ռաֆի Հովանեսյան, Սետրակ Վարդանյան, Վարդան Սետրակյան, մյուսներ համաձայնության են գալիս ու ինձ ասում են պարոն Հայրիկյան ճիշտ կլինի մեր ժողովրդի համար ժողովրդավարության համար հետաձգել ես դրա համար տեղ թողել եմ Բարի, եթե ուզում եք հետաձգել ամենից շատ ես եմ շահագրգռված, որ ինքնորոշվածը հետ բերել, որ իշխանության թեկնածուն եւ ընդդիմության թեկնածունները բանան են, որովհետեւ մինչ այս հնչող արդեն գնահատականները, ասենք իշխանական ճամբարից անտատ հորդորներ կային, չէ՞, որ ճիշտ կլինի, եթե չդիմի, այսօր որ հայտարարվել է, որ չի դիմել, ոչ ոք չի հորդորել այդպիսի բան, բոլորը լավ գիտեն, որ Հայրիկյանին հորդորել չեն կարող։ Այո, օրինակ, ասենք, եղել է քաղաքական գործիչ, որ ասել է լավ կլինի, որ դու դիմես, բայց եղել է նաև քաղաքական գործիչ, որ ասել է մենք հասկանում ենք, որ քո որոշումն է, ինչ ուզում ես որոշի, դա է ճիշտը։ Ես ինձ արդեն տեղեկացնում եմ, որ 15 րոպե է մնացել, եւ ես ընթացքում հարցերի այնպիսի մի տարապ է, ես չգիտեմ ինչ կան ենք հասցնելու, դրա համար ես իմ հարցերը այս պահին ընդհատեմ ձեր թույլտվությամբ եւ անցնենք Facebook-ի հարցերին։ Սասուն Մանուկյանը հարցնում է հնարավոր է ընտրություններից հետո համաձայնի աշխատել Սերժ Սարգսյանի աշխատակազմում։ Ես կնախընտրեի, որ մյուս բոլոր տեխնատուները ներառյալ Սերժ Սարգսյանը հարկադրված լինելին աշխատել իմ աշխատակազմում եւ ամեն մեկը իրենը ներդներ։ Ես գնում եմ Հայաստանը կատարյալ ժողովրդավարության երկիր դարձնելու եւ որևէ մեկի աշխատակազմում այդ բացառիկ համամարտկային ընկալումը բացառիկ գործը դժվար թե ես կարողանամ արդյունավետ անել։ Ինչու՞ չդիմեցիք համանդրական դատարան եւ մի հարց էլ ունեմ, ոնց անենք, որ ձեր նման առողջ լինենք եւ ֆիզիկապես ուժեղ, Սոնա Հակոբյան։ Շատ շնորհակալ եմ, ինչ որ լավ ունեմ իմը, չէ՞, Փարքաստուն։ Առավոտները ոչինչ մի կերեք առողջ լինելու համար, ժամը 3-ից հետո միրգ, մի ժամ հետո բանջարեղեն, հետո նոր ինչ ուզում եք կերեք։ Շաբաթվա մեջ գոնե մեկ անգամ ծոմ պահեք, հայկական տաղավարտոների նախորյակի պահքերը լրիվ պահեք, կատարեք մարզանքներ, եթե շատ կուզեք ասել ինչ մարզանքներ, ես դրանք կհորդորեմ։ Փորձեք ապրել հնարավորին շատ շատ, հոգևորով շատ ապրել եւ ամենակարևորը փորձեք որքան կարելի է բարի գործել շրջապատի մարդկանց։ Լևոն Մուտաֆյան, պարոն Հայրիկյան, արդյոք ձեր այսօրվա հայտարարությունը քաղաքական ինքնասպանություն չէր նշանակում, քանի որ դուք ըստ էության նվազեցնելով ձեր քարոզարշավի հնարավորությունները ճանապարհ բացեցիք հատկապես գործող նախագահի համար, ով ընդամենը մեկ օր դադարեցրեց իր քարոզարշավը։ Սա պատվեր էր թե սրտի թելադրանք։ Սիրելի Լևոն Մուտաֆյան, դուք երևի արդեն ընթացքում զգացիք, թե ինչ հարցադրումով է ամեն ինչ կատարվել, եւ դուք ինձ լավ եք ճանաչում, ինչպես ես ձեզ բավական լավ ճանաչում եմ, գիտեք, որ ես պատվերի չէի ենթարկվի, երբեք պատվերի չեմ ենթարկվել։ Եթե առելույթ այդպեսի տպավորություն էլ եղել է, ապա այդ պատվերի պատրանք ես ստեղծած եմ եղել։ Սա մեր քաղաքական կյանքի կարևորագույն իրադարձությունը չէ։ Ճիշտ է, ես բավական կորցրեցի, բայց դա քաղաքական ինքնասպանություն մի քիչ չեր ցազում, որ ձեզպես մտավորականը քաղաքական ինքնասպանություն կոչեր։ Դեռ մենք ունենք 10 օրից ավելի, եւ այս 10 օրվա ընթացքում միայն դուք ես ձեր կարողությունները գիտեմ։ Ի վիճակի եք իմ տոկոսը բարձրացնել 5-ից ոչ պակաս։ Այստեղ մի փոքր մեքնիկը լավ չի աշխատում, լավ հաջորդ եք արդեն, մեկը առաջ անցավ, հետ կվերադառնամ նորից։ Արթուր Ղուկասյան, ռուսական աղբյուրները նշում են, որ վարկած օտարների մասնակցության վերաբերյալ չգիտես ինչու հենց հնչեց Հայրիկյանի շուրթերից նախագահի հետ հանդիպումից հետո։ Ինչ կարող է ասել նա այս առնչությամբ։ Հետաքրքրական է, որ նախագահի հետ հանդիպումից հետո, ինձ համար դա անհասկանալի է, բայց այդ ուղղությամբ որոշակի քայլ կատարեց հավաքական անվտանգության քարտուղար Բար Գյուժան, որը ասաց, որ դա մահապորտ չէ։ Երբ Հայաստանում տարբեր տեսակի ցածրորակություններ ասում են, որ մահապորտ չի եղել, այսինքն տունտունիկ են խաղացել, այդ անվորակությունները պիտի ամենազ գունենա, բայց երբ պետական բարձրաստիճան Պաշտոնյանը այդպես խոսում, բնականաբար դու պիտի տրամադրվես, թե ես ինչ արեց։ Ես ինչ ասում, ես մարդը պիտի իր գոլեգա Արթուր Բաղդասարյանին հարցներ, ինչ է կատարվել, եւ ոչ թե իրեն իրավունք վերապահեր հայտարարության հանդես գալ։ Ինչ վերաբերում է դրսի ուժերին, ինչու ես պիտի ենթադրեմ, որ Հայաստանում բացասական բանանողները անպայման հայեր են։ Ինչու ես պիտի ինձ թույլ տամ հայերին թերագնահատել ու մոռանալ, որ Հայաստանը շրջապատված է թշնամի երկրներով եւ նաեւ ոխերին բարեկամ երկրներով։ Էնպես որ արտաքինի մասին խոսելիս, արտաքին ճնշման մասին խոսելիս ես հիմքեր ունեցել եմ, միայն մի բան հիշեցնեմ։ Ախր դուք ձեր մտքով չի անցնում, որ ամեն անգամ, երբ Հայրիկյանին կարցեր էին տանում, ես 300 օր անց եմ կացրել կարցերում, դրանք նույն սպանություններն էին, քանի մարդիկ իմ աչքի առաջ կարցերներում մահացել են։ Ես անցյալում դա տեսել եմ,
մեր ժողովրդի լավագույն մտավորականների հանդեպ տերորի ակտերը գիտեմ, պատմություն ենք ունեցել եւ բնականաբար մտածում եմ, որ եթե այդ գաղտնի գործակալական ցանցը պահպանել է իր գործնականությունը, իսկ եվրոպական երկրներում դա այնքան էր պահպանված, որ գաղտնազերծեցին եւ վերացրին, նույնիսկ կարդինալներ պաշտոնից զրկվեցին, ապա կարող էին հենց այդպիսի ուժերը այն պահին, երբ Հայրիկյանն ասում է հստակ, որ Ռուսաստանի հետ մենք պիտի բարեկամ լինենք, բայց միասին ձգտենք դեպի Եվրոպական միություն, նրանք կարող են ասել ինչ Եվրոպա։ Մենք ուզում ենք բոլշևիկյան դիկտատուրա վերականգնել։ Այդ պատճառով իմ խոսքերը անհիմն չէին, բացի այդ, ես խոսել եմ շատ առարկայորեն, ծրագիր եմ ներկայացրել, որում ոչ թե թշնամանք, այլ ասում եմ, մենք Ռուսաստանի հետ համատեղ հանձնաժողով պիտի ստեղծենք, որպեսզի անդրադառնանք ցավոտ հարցերին, գույք պարտքի դիմաց, Պարսկաստանից եկող գազամուղի տրամագծի չափը, ով արեց դա, ինչու այդպես ստիպեցին, եւ բազմաթիվ հարցեր կան։ Իմ պատի վրա գրված հարցերը մի տեսակ տեղաշարժվել են, չեն կարողանում հետ բերել։ Լավ է, մի հատ հարց կա չաթով ուղարկված, սա ընթերցեմ, ինչեվ կարողանամ այն մյուսները հետ բերել։ Արթուր ջան, խնդրեմ հարցնես պարոն Հայրիկյանը, ձեր կարգախոսը ընտրել եք Աստվածաշնչյան առաքյալների խոսքերից։ Ինչ չափով եք հավատում Հիսուսին ըստ ձեզ։ Շնորհակալություն։ Օ, ըստ իս։ Ես ուզում եմ հավատալ եւ մի դրվակ միայն պատմեմ, երբ արդեն ուշքի գալուց հետո վիրա հատարանում էի, մտածեցի ինչ լավ է։ Ես հիմա կհասնեմ իմ վերջին աղոթքն անել, խնդրել, որ Աստված ինձ ների։ Հետո երբ ամեն ինչ բարեհաջող ավարտվեց, ինձ պատմեցին, որ շտապօգնությունով տանելիս ես այդ ամենածանր վիճակն է, այդ պահին մարդ մերձավորներին պիտի մի վերջի խոսք ասի, իսկ ես ընդամենը աղոթել եմ, կուզեի ավելի լավ հավատացյալ լինել, լավ հավատացյալ լինել նաև վարկով, բայց ես ընդունել եմ քրիստոնեական արժեքային համակարգը, դրանով ապրել եմ, դրանով ապրում եմ եւ դա էլ ինձ ուժ է տալիս։ Չեմ կարողանում ես հետ բերել։ Մի պա։ Միշտ դուք գտնեք, ես ուղղակի ուզում եմ այս հարցը տողին ավելացնել մի բան։ Այսօր շատ մարդիկ ենքան հուզված, ինձ նամակներ էին գրում եւ մի փորձառու մասնագետ ասաց, պարոն Հայրիկյան, խնդրում եմ այդ ձեր բարեկամներին ասեք, թող ձեզ նամակներով չանանք ստացնեն, որովհետեւ հատուկ ձեզ վնասելու համար նաև կես լուրեր են տարածում, նույնիսկ ընդհուպ միջև այն, որ իբր ես եմ կազմակերպել այդ իմ վրա կրակոցը։ Ուրեմն մարդիկ բացառիկ ժամանակ է եկել, դուք կարող եք իրար ճանաչել։ Այս դեպքով, այս դեպքի նկատմամբ արտահայտած վերաբերմունքով դուք կարող եք հասկանալ, ձեր դիմացինը մարդ է, թե մարդակերպ ինչ որ արարած, որովհետև ինչպես կարելի է ենթադրել, որ 25 Հայրիկյանը կգնար ինքն իր վրա կրակել տալու հրամանի, գնել 25 սանտիմետրանոց անցք բացելով իր մարմնի միջով, հանուն այն բանի, որ մի քանի մարդիկ իրեն խղճային, այդպիսի անհետեցություն, ուզում եմ ասել, մարդիկ դուք մի կորցրեք ձեր լավատեսությունը, երեք ինչպես Արամ Աբրամյանն ասաց, բոլոր ազգերի մեջ էլ կան թյուրիմացության արժանի մտածելակերպ ունեցող մարդիկ, եւ հանգիստ նայեք այդ երևույթին։ Ինչ վերաբերում է, որ չի ստացվում այդ հարցերի ընթերցումը, եկեք հավանաբար շատ չթարիք, ես շատ շնորհակալ եմ, որ դուք ինձ հրավիրեցիք։ Չէ, մենք դեռ ունենք մի քանի րոպե ժամանակ, շարունակենք։ Ես ուզում էի անդրադառնալ նաև այն գնահատականներին կապված ձեր այս որոշման հետ, որ հնչեցին բավական նաև կոշտ 4 գնահատականներ։ Ծանոթ եք այդ գնահատականներին։ Չէ, մինչև որոշում ընդունելն էլ որոշ մարդիկ իրենց իրավունք էին վերապահում, օրինակ մեկն ասել էր, ես հասկացա դուք ինչ նկատի ունեք, որ եթե Հայրիկյանը չդիմի սահմանադրական դատարան, նշանակում է ինքը համագործակցում է հանրապետականների հետ, Սերժ Սարգսյանի հետ։ Պայմանավորվածության մասին են խոսում, առևտրի մասին են։ Քիչ առաջ նույնիսկ թելադրանքի մասին խոսեցիք, չէ՞, որ ինչ որ մեկն էլ ասել էր, որ ուրեմն Հայրիկյանին թելադրել են։ Դրա համար այսօր ես հրապարակավ ասացի, ամեն մարդ, ով ուզում է Հայրիկյանի մասին ինչ որ բան խոսել, դրա իր իրավունքն է, նույնիսկ Հայրիկյանին վարկաբեկել նույնպես իր իրավունքն է, բայց խորհուրդ կտայի, ամեն մեկը նստի ցխտի վրա գրի, ես 20 տարեկանում ես ինչ բանն եմ արել, 25 տարեկանում ես ինչ բանը, 30, 35, 40, 50, ու հետո դրա դիմաց նայ Հայրիկյանի կենսագրությունը, թե այդ տարիքում Հայրիկյան ինչեր է արել։ Եվ արդյոք այդ ճանապարհն անցած իրենց հայրենակիցը, որ հիմնական գործեր ինչ որ արել է իրենց համար, այսօր իրեն թույլ կտար ենթարկվել ինչ որ կամայականությունների, այն էլ հանուն ինչի, ես չգիտեմ։ Ես վատ չեմ համարում, որ որևէ տեխնացու հանդիպում է այլ նույնիսկ հակառակորդ տեխնացուի հետ, ես ընդհանրապես դա ծիծաղել եմ համարում։ Ես ինքս Ռաֆի Հովանեսի հետ եմ հանդիպում, այդպես կհանդիպեմ նաև Սերժ Սարգսյանի հետ կամ Բագրատյանի հետ։ Դա բնականոն է, վաղը մենք ուզենք չուզենք, պարլամենտում այդ մարդիկ իրար հետ աշխատում են։ Բայց մարդիկ կան, որ փորձում են շատ պարզեցնել, նկատի ունեցեք, որ ես պատրաստվում եմ դառնալ Հայաստանի նախագահ ոչ թե ինձ համար,
այլ այդ բոլոր ուժերի համար եւ օգտակար լինելու նրանց ոչ թե ոչ որևէ մասնավոր հարցով, նաեւ այն հարցերով, որոնք իրենք կարևոր են համարում եւ ուզում են կյանքի կոչել։ Շնորհակալ եմ, ինձ սկսեցին արդեն չաթով գրել, քանի որ այդ պատինները չի լինի, մի քանի հարց այս դեպքերից հետո հնարավոր է միասնական թեկրած Ուպագրադյան, Հովանեսյան, Հայրիկյան։ Մեր լրատվական կայքի հարցը կրկնում եմ չաթով, խնդրում եմ կարդալ հարգելի Արթուր Պլանետ։ Ասեմ ձեզ, մեր վերջին հետազոտությունը ցույց է տվել ֆանտաստիկ արդյունք։ Եթե Պարույթ Հայրիկյան, Ռաֆի Հովանեսյան, Հրանտ Բագրատյան միավորվում են, իսկ միավորվելու տարբերակները ես գիտեմ, որոնք են, տարբերակներ կան մի քանի։ Մի դեպքում մեկի անունը գրվում է, բայց երեքն էլ համարվում են նախագահ, մյուս դեպքում մեկի անունը գրվում է, նա կարճ ժամանակով է գնում, ինչպես իմ ծրագիրն է, երրորդ դեպքում մենք հասարակական կարծիք ենք անցկացնում։ Պատկերացրեք այդ երեակը իշխանական լծակների օգտագործման այդ ամբողջ միջավայրի պայմաններում 70%-ից ավելի ձայն է ստանում։ Սա ամենավերջին հետազոտության արդյունքն է, որ դեռ որևէ մեկին մատչելի չէ։ Ստուգված է նաև, թե ով է ավելի նախընտրելի այդ երիակից, ում կուզեին տեսնել անվանապես նախագահ կոչվող, բայց դրա մասին չեմ ասի։ Լավ, պարոն Հայրիկյան, չեք վախենում, որ մարդասպանը ձեր հետևից էլի կգա և այդ ժամ գուցե հասնի իր նպատակին, չեք ուզում թիկնապահ վարձել։ Ես հիմա ստիպված եմ, պարզապես ինձ թույլ չեն տալիս որևէ քայլ կատարել առանց ուղեկցողների։ Առաջ ես միշտ զենք էի կրում ինձ հետ, օրինական զենք։ Վերջին շրջանում ժամանակից շուտ ուրախացել էի մտածելով, որ Հայաստանը դարձել է այնպիսի երկիր, որտեղ ես կարող եմ առանց զենքի, բայց եթե զենք լիներ այդ օրը եւ ես չդիմեի մարմնական խապուսի շարժումների, կարող է ավելի վատ լիներ։ Եթե զենք լիներ, ես չէի խուսափիր կրակոցից ու կարող է ամեն ինչ ավելի վատ վերջանար։ Այո, ասել որ անհանգիստ չեմ, ճիշտ չլինի, կա այդ վտանգը ցավոք սրտի, քանի դեռ հանցագործները բացահայտված չեն։ Խնդրում եմ փոխանցել պարոն Հայրիկյանին, որ նա իր վստահությունը ամենևին չի կորցրել եւ թող հավատա, ով պիտի ընտրեր, նա կընտրի։ Շատ շնորհակալ եմ, բայց հիմա միայն ընտրելը քիչ է, ես 5 օր կորցրել եմ եւ ելի մի քանի օր պիտի կորցնեմ։ Այդ տողերը հղողը թող աշխատի, մանավանդ նորորյա պատմության մոռացվող ջերից շարժանեկարը ցույց տվեք մարդկանց, որ իմանան, նաեւ հասկանան, թե ինչու, եթե նույնիսկ ընտրությունը չլիներ, ինչի էր Հայրիկյանը անցանկալի մեր թշնամիների համար, մեր ժողովրդի թշնամիների համար։ Ահա, այս հարցերը ոնց որ թե արդեն հետ վերադարձան, բայց ժամանակ չի մնաց արդեն։ Այս դեպքերից հնարավ միասնական տեխնացու ես արդեն կարդացել եմ։ Մի րոպե։ Որն է այն քաղաքականությունը, որ պետք է որդե գրել։ Այսպիսի հարց կա, որ ոլորտում։ Իդեպ մինչ մյուս հարցերը նայեք, ես ասեմ, որ քաղաքականությունը պետք որդեգրել, նախ եւ առաջ տեխնատուները պիտի որդեգրեն այնպիսի ծրագիր ու գործերի մասին, այն գործերի մասին խոսեմ, որը կապ ունի նախագահի հետ։ Կայացած հասուն մարդիկ են, խոսում են գործերի մասին, խոստումներ են տալիս քաղաքացիներին, որ անել իրենք չեն կարող։ Ռուսաստանին էր վերաբերում քաղաքականությունը, հարցսպես էր ներեցում։ Հարց սյուրքից, արդյոք չեք կարծում, որ ձեր եւ անկասկած մեր բոլորի ստեմ եղած այս մահապորձը կամա թե ակամա պիտի մնա անպատիժ, ինչպես հոկտեմբեր 27-ը եւ մարտի 8-ը։ Իբրև հայկական պետություն որն է այն քաղաքականությունը, որը պետք է որդեգրել Ռուսաստանի հետ։ Ռադիո Յանից է հարցը։ Ուրեմն ես գիտեք, փաստերն այնքան շատ են, այնքան շատ մարդ է տեսել և նախնական կազմակերպական փուլը, որ կար և ոստիկանությունը, ազգային անվտանգությունը այնքան լավ են աշխատում, ես կարծում եմ, որ մենք ընդամենը մի քանի օրվա ընթացքում որոշակի պատասխան պիտի ստանանք, բայց եթե նույնիսկ այդպես չլինի, դա չի նշանակում, որ մենք պիտի կարծենք, թե գործը փակված է, պիտի աշխատել, հիշել փաստեր կամ սեփական միջոցներ ձեռնարկել։ Ես դեռ ահագին բան ունեմ ասելու ազգային անվտանգության ծառայությանը և մեր դատախազությանը, որ չեմ ասել։ Ինչ վերաբերում է Ռուսաստանին, մի առիթով ես ասացի, ինչպեսի ապագա կերազեիք, ես հասկանում եմ, որ Ռուսաստանը ծանր վիճակում է, մեզնից ավելի վատ, բայց մենք Ռուսաստանի հետ բավական սերտ կապերի մեջ ենք, մանավանդ այնտեղ բնակվող, գիտեք, 10 միլիոնից ավելի հայ մարդ կա, որ իր ծագումը հիշում է, որ ինքը հայկական ծագում ունի, բայց այլևս հայ չի կոչվում։ Այդ մարդիկ մեր հայրենակիցներն են։ Մենք Ռուսաստանի հետ պիտի փորձենք լինել բնականոն հարաբերությունների մեջ, և ովքեր ռուսներին լավ չեն ճանաչում, ինչ ընդհանրապես որևէ մեկի, հարգանքի արժանում է այն անհատը եւ այն ազգը, որը իրեն արժանապատիվ է դրսեւորում։ Այսինքն Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները պետք է լինեն բարի դրացիական, բայց արժանապատիվ, չնայած մեր ճանապարհը Եվրոպան է, միանշանակ։ Շատ լավ, մեր ժամանակն արդեն սպառվում է, եւ վերջին հարցը, ինչ ընթացքի մեջ է քրեական գործը, ռոբոտը կա, չկա, ինչ նորություններ ունեք այստեղ։ Տեխնիկական մանրամասնությունները նույնիսկ նրանք, որոնք ինձ հայտնի են, ես այսօր մի քիչ ավելին ասեցի, քան պետք էր ասել, ես դրա իրավունքը չունեմ, բայց շատ լուրջ աշխատում են։
Շատ լավ։ Ավարտենք, շնորհակալություն հայտնեմ եւս մեկ անգամ, հա, որ այս վիճակում համաձայնեցիք գալ մեզ մոտ եւ հայցեմ նաեւ այն հերոստատիտողների ներողամտությունը, ում հարցերը ստացվեցին, բայց տեխնիկական խնդիրներ էլ կային, չկարողացանք եւ ժամանակի եւ տեխնիկական, որ չկարողացանք բոլոր հարցերին պատասխանել։ Սա երկրի հարցը ծրագիրներ իմ զրուցակիցը Հայաստանի Հանրապետության նախագահի տեխնացու այմ առաջնորդ Պարուհի Հայրիկյանն է, լավ մնացեք։ Նարսան ընկերությունները առաջարկում է տանիքի երեսպատման համար նախատեսված 0.3-ից մինչև 0.8-տասնութական մմ հաստությամբ ձևավոր ցինկապատ եւ ցինկապատ պոլիմերային տարբեր հաստության բարձրակ թիթեղներ, մետաղյա ցինկապատ պրոֆիլներ դռների եւ պատուհանների համար, ջերմամշակված մետաղալար, այլ մետաղական արտադրանք, պոլիէթիլինային հումք եւ տոպրակներ, գիպսաստվարաթղթեր սալիկներ, ինչպես նաեւ 4 եւ 5 խցիկանի եվրո պատուհաններ, դռներ ու ցուցափեղկեր։ Գործում է սեղջերի ճկուն համակարգ։ Վստահեք Նարսան ընկերությանը եւ ձեր պատվերները ամենասերմ ժամկետներում ամենամատչելի գներով։ Նարսան, որակի ամուր հնարավոր։